Ես Կարենն, ես դերասան աֆերիստ եմ։ Հիմա դու ինձ ուզում ես համոզես, որ միայնակ մայր ես դառնալու, գնաս այդ կազմակերպություն ու ծրագրից փողուտուն ստանաս։ Այս իվարը հակնեց իվարուտ։ Ես դու նեիս իրան շորնա, պատել եմ, թե դու ես հակնես։ Սարնի տալուց ձեր դեմը չեք նայում, թո անանսում։ Դու անասունը դուք եք, ագրավ։ Ծրարին մասնակցելու առաջնային պայմաններից մեկը դա աշխատանքի արկայությունն է։ Իսպեչերի հարցազրույցի համար ես եկեք, Կուկու ջան։ Երկրորդը մեր փորձագետների այցելությունը ձեր ապրուստի և աշխատանքի վայրերը։ Oh my god! Who are these people? Երրորդը ատեստացիան, որի ժամանակ էլ կտեսնեն ձեր բարիկին։ Գանգուդարա! Չես իրում Սոնային, դա վաճանում է իրան հոր քարտուղարու հետ։ Ես ում զարանը։ Պրիվետ, ասպոտըց։ Արես մեր շեֆի ընգերունը չես թապտալի, ինչ ես ուզում ես աղջկանից։ Ինք աղջիկ չի։ Այդ մեկը դու չպտի ասեի։ Դուք շատ ուժեղ կին եք, Կարինա։ Եթե իմ ներկայությամբ չգրեիք, կմտածեի, որ գրողը տղամարդ է։ Եվ չեք սախալ։